Zaman Darnal Kırgın Ağa Yolun Bakan Çempiyon. Կարևորը այն նպատակն է, որի համար գնում ես։ Պարտավոր է մեր երկրի պատիվը բարձր պահել։ Ես Կարեն Ասլանյանն եմ, հմշամարտով զբաղվում եմ 13 տարի։ Ես դեռ չեմ կարող ինքսինս գնահատեմ որպես ըմբիշ։ Շատ բարդ է։ Գիտ պարապելը, դիետա պահելը։ Լիք ավելի դժվար է եղել, քան ես պատկերացրել եմ։ Ես Հայաստանի ավականում եմ 2014 թվականից։ Կարամ ասեմ, որ շատ անգերական ջեր մտնոլորտ է, ամեն մեկը մեկին ու միջով կարում օգնում է, ուժեղ հավաքական ենք մենք, պարզ է, ու դա պրոստ չեմ ասում, դա ապացուցվել է։ Մեր հավաքականի օրինակ տղաներն են, ինչ որոշ փոխ է ինձ դեպի լավը, ինձանից տարիքով մեծերը իրենց փորձով ամեն ինչով իմ հետ կիսվել են ու պարզ է ինձ փոխել է։ Հաղթել հանուն նպատակի։ Ես ոչ մեկի ոչ մի բան ապացուցելու չունեմ, նույնիսկ ինքս ինձ էլ չունեմ, ես ուղղակի պարապում եմ, որ ինձ դուր է գալիս պրոգրես էլի ես զգամ իմ մեջի, որ պահը գալի, որ սենց ոնց որ տեղում ես մնում, այդ այդքան էլ հաճելի չի, բայց այն պահն է դուր գալի, որ զգում եմ, որ ամեն մրցմանը գնալով ես ավելի եմ լավանում էլի։ Նպատակ։ Ուղղակի սպորտում, եթե պիտի պրոստը ուղղակի երազես, դες երազել կմնա էլի, բայց նպատակի համար ինչ որ մի բան անում ես, որ հասնես նպատակիդ։ Բաբշը չեմ ողանում։ Միշտ էլ կարաս կրեսել, միշտ էլ կարաս կրվեցել էլի, ոնց որ այդ հաղթանակել պարտությունն էլ Աստուծա տրված մեզ։ Ուղղակի, չգիտեմ, ես ինձ տրամադրում եմ նես, որ դուրս գամ, սաղ ուժերս դնեմ, մինչև վերջի վարկյան պայքարեմ։ Տոկիոյում ռոսկի մեդալ։ Ես չեմ մտածում գնամ ընդ էս լինի, այն լինի, ես այդ է, ես միշտ էլ մրցումներին գնալուց տրամադրվում եմ, որ պետք է առաջի վարկյանից հենց մտագոլք, մինչև վերջի վարկյան всё պայքարեմ, կռիվ տամ, թե չգիտեմ, եթե ինձ տրված այդ հաղթանակը, ուրեմն կկրեմ, եթե չէ, հիմա ինչ անեմ։ Եթե սաղ ուժերս դրա, եթե մարդ սաղ ուժով պայքարում է, չի վախենում, եսին մարդը նա հեսա կրվում ամոթ է, մարդը կը խոսի եսին, օրինակ ես չեմ ուզի տենց կրվեմ վախից չեմ ուզի կրվեմ, դրամադրում եմ, որ առաջի վարկյանից միջը վերջի վարկյան պետք է պայքարեմ ու այդ դա։Սիրեմ։ Ուզում դառնալ Կրկնակի Օլիմպիական չեմպիոն։ Կարևորը այն նպատակն է, որի համար գնում ես։ Պարտավոր է մեր երկրի պատիվը բարձր պահել։